Շնորհակալ եմ։ Շատ կարևոր հարց եմ քննարկում, որովհետև վերջին տարիներին ես հասկացել եմ մի բան, որ մենք այլևս չպիտի խոսենք օրենքներից, չպիտի խոսենք դատավորների կամ դատախազների կամ նախաքննական մարմինների օրենքություններից, որտեղ շատ ավելի կարևոր արժեքներ են մտնահարվում։ Եվ սա արվում է նպատակասլաց, ինչու։ Ժամանակին ես ամենայն դպսեն պաստաբանների թվին եմ դասվում, որոնք իրենց տարբեր գործերով, եթե գտնում էին, որ ինչ-որ օրենքի խախտում գոյություննի կամ ասենք օրենքներում խնդիրներ կան, մենք բարձրաձայնում էինք և ակնկալում էինք հասարակության աջակցությունը։ Վերջին տարիներին մենք հասկացել ենք, որ դա այլևս անիմաստ է, ինչու։ Որովհետև իշխանությունները հասան նրան, որ հասարակությանը դրեցին մի վիճակի մեջ, երբ որ հասարակությանը հասկացրեցին, որ գիտեք, մեզ տվեք մուրճ, կրունկ, չգիտեմ ինչ բան, մենք գնալու ենք ապօրինություն անելու։ Եվ հասարակությունը գտավ, որ դա նորմալ է։ Իրենք հասարակությանը դաստիարակեցին այդպես, որ ապօրինություն կատարելը դա նորմալ է։ Եվ գիտեք, դա մենք չենք անում, դա դուք եք անում, ուղղակի դա անում եք մեր ձեռքերով։ Եվ այսպես ասեմ, եթե գոյություն ունի առողջ հասարակություն, առողջ հասարակությունը բնականաբար դրա դեմ ընդվզում է, իսկ եթե մենք ունենք հիվանդ հասարակություն, բնականաբար նրանք չեն էլ գիտակցում, որ այս գործողությունների արդյունքը շատ ավելի վատ է լինելու իրենց համար։ Հիմա նայեք ինչ վերջնական հաշվով պարզվեց։ Պարզվեց, որ մենք այնքան էլ լավ չէինք ճանաչում մեր հասարակությանը, և շատ ավելի լավ էինք մտածում նրանց մասին, քան իրականում կար։ Խոսքը գնում է մեծամասնության մասին, իհարկե։ Եվ արդյունքում ինչ ստացվեց։ Արդյունքում ստացվեց, որ ցավոք սրտի նրանք չէին ցանկանում, որ իրենք լավ ապրեն, այլ իրենք ցանկանում էին, որ իրենց հարևանը վատ ապրեն։ Եվ այս գաղափարը իշխանությունները ավելի զարգացրեցին և հասցրեցին նրան, որ մենք օրինակ տարիներ առաջ մտածում էինք, որ եթե անձանց մոտ սոցիալական վիճակը գնալով ավելի վատանա, կարծես թե պայթյուն պետք է տեղի ունենա։ Իսկ իշխանություններն ինչ արեցին, փոխեցին իրավիճակը և հասարակությանը հասկացրեցին, որ թե կարող չի դու լավ կապրես, թե լավ չես ապրի, դա ես դու այդ մտածելակերպը ուներ, բայց սպասի, ես այնպես անեմ, մյուսն էլ վատ ապրես։ Եվ այդ մուրճի գաղափարը իրենք բերեցին և այս մեր իրավական համակարգում մարմնավորեցին, և արդյունքում ինչ ստացվեց։ Արդյունքում ստացվեց, որ իրենք ապօրինություններ են գործում և մարդիկ ուրախանում են, որ այս ապօրինությունը կատարվեց, այսինքն խլում են սրանից, այ ապօրինի ինչ-որ մեկին դատապարտում են, ապօրինի կալանավորվեց, թե երբ որ դրա մասին բարձրաձայնեն, փոխարեն ընդվզում լինի հասարակության մեջ, մենք տեսնում ենք, որ ինչ-որ մի բավականին լուրջ մասը ուրախանում է, և իշխանությունը դրանով հաղթում է, փոխարենը նրանք չեն ասում, ինչի մենք վատ ենք ապրում, չէ, ինչ լավը մյուսը վատ է ապրում, և ինչու ապօրինություն կատարվում, չեն ասում, ինչու եք ապօրինություն կատարում, ասում են, ինչ լավ ա, որ ապօրինություն ա կատարվում։ Եվ արդյունքում մենք ունեցանք այն, ինչ որ մենք ունեցանք, արժեզրկում, ամեն կարևորագույն գաղափարի արժեզրկում։ Եթե մենք հասանք արդեն նրան, որ մեր հայրենիքը այլևս մեր համար կարևոր չէ, հողերենք կորցնում մեր համար կարևոր չի, մեր երեխաների կյանքը արժեզրկվեց, որովհետև այդքան երեխաների կորուստը այլևս ոչ մեկին չի զարմացնում, և դրանից հետո արդեն թե այնտեղ փաստաբան կպետեն, ասենք քնչական մարմնում, թե ինչ կկատարվի, այլևս բնականաբար այդ հասարակությանը չի հետաքրքրում։ Եվ այս իրավիճակում, երբ որ իշխանությունները իզորու չէին, չունեին իրենք այդ կամքներ, չունեին, բայց նաև հնարավորությունը չունեին, որպեսզի պետությունը զարգացնեին, եթե իհարկե չկար այլ նպատակ, ի սկզբանե այդ պետությունը բերել հասցնել այդ վիճակի, բայց համենայն դեպս իրենք կարողացան դա անել նաև հասարակության ձեռքերով։
եւ ստանալ հասարակության աջակցությունը։ Այս արա որ հիմա մեր մոտ Հայաստանի Հանրապետությունը լրջագույն խնդիր է, որովհետեւ հասարակության մի մասը ցանկանում է որպեսի ապօրինություններ կատարվեն, իսկ մյուս մասը այն աշխյանի հիասթափված է, որ այլևս չի հետաքրքրում իրեն, թե ինչ է կատարվում այստեղ իրավական համակարգում եւ այլն։ Եվ քանի գնա եւ եթե մեր մոտ այս իրավիճակը շարունակվի, մենք ինչքան գնա, մենք ոչ մտակ չենք հասնելու, մենք անդունդ ենք գլորվելու, չգիտեմ, մենք անդունդը հասել ենք, արդեն փոս ենք փորում անդունդում իհարկե, բայց մենք իրավիճակը փոխելու հնարավորություն այլևս չենք ունենալու։ Ես զարմանում եմ, որ մենք մի քանի տարի առաջ ինչ-որ օրենքի ինչ-որ կետի համար պայքարում ենք եւ հասնենք այս իրավունքի խախտումը եւ այլն, ու ստանում ենք այդ հասարակության աջակցությունը, հասնում ենք նրան, որ փոփոխություններ են տեղի ունենում, բարեփոխումներ են տեղի ունենում։ Ես դա հիշում եմ, զարմանում եմ, որ մեր իրականության մեջ դա եղել է, որտեղ այսօր դա այլևս անհնար է, որտեղ այսօր ցավոք սրտի նույնիսկ մենք շատ դեպքերում այլևս չենք գնում, ինչ օրենք են ընդունում, ինչ օրենք չեն ընդունում, որտեղ հասկանում ենք այդ օրենքը ընդունեն կամ չընդունեն, միայն այդ օրենքը չի գործում, իրենք անում են այն, ինչ որ իրենք ցանկանում են անել։ Ու ամենևին պատահական չի, որ օրինակ այդ ապօրինի ծագում ունեցող այս հիքի օրենքը գործում է հենց այնպես, ինչպես որ կա, էլի, որտեղ սկզբում երբ որ այդ օրենքը կար, ինչ զարմանում ենք, ասում ենք, չէր կարող այդ օրենքը, չի կարող այդ օրենքը գործել, որովհետև մենք ինչ իրավական տրամաբանությունից ենք, չէ՞, գալիս մարդու իրավունքներ, մարդու իրավունքի պաշտպանություն եւ այլն եւ այլն։ Մենք վերջնական հաշվով հասկացանք, որ ոչ մեկին դա չի հետաքրքրելու, ոչ մեկին չի հետաքրքրում, որ օրինակ ինչպես կարող ես մարդուց պահանջել, որ ինքը 20 տարի առաջ ինչ որ գույք որ ձեռքա բերել, բերին հիմնավորի, որ ինքը օրինական եկամունտը վարդա ձեռք բերել, եւ դա փաստաթղթավորված հիմնավորի, եթե այդ ժամանակահատվածում օրինքը չի պահանջել, որ ինքը այդ փաստաթղթերը հավաքագրի։ Իսկ այսօր ասում են, չկա փաստաթուղթը, վերջ, դու չհիմնավորեցիր, որ դու ունես օրինական եկամունտ, այսինքն նույնիսկ տարական բան, մարդը նվեր է ստացել, ասում են, նվեր են ստացել, խնդրե, ասում են, փաստաթուղթը բեր, որ քեզ նվեր տվեց պապիկը։ Ես նվեր եմ դեպի 100,000 դրամի մասին ասում։ Այո, այո։ Ես շուտ միլիոններ եմ ելել։ Այսինքն, այո, եւ ասում են, 20,000 դրամի ծառը պետք է հիմնավորես, վերջ, գրավոր։ Հիմա բնականաբար իրավաբանները դա հասկանում են, ասում են, չէ, չի կարող օրենքը այդպես գործել, որովհետեւ ինչպես կարող է այսինքն։ Իսկ հիմա մենք հասել ենք, գիտեք ինչ իրավիճակի, երբ որ ու այս հասարակության այս մոլորեցման process-ում, չէ՞, մենք ունենք գործեր, որոնք դրամփակության պայմաններում են քննվել, որտեղ թե դատախազը, թե դատարանը համաձայնվել են, որ անձնական կյանքի միջամտությունը այն աշխյանի է այդ գործով, որ բնականաբար պետք է դրամփակության պայմաններում քննարկվի։ Բայց դատավորի փոփոխություն տեղի ունեցավ, եկավ նոր դատավորը, նոր դատավորը գտավ, որ դրամբացության պայմաններում դա պետք է քննարկի, եւ ինչ ասում դատախազությունը, այս մասով եմ ասում, դատախազությունն ասում է, մեր մոտ փոփոխություն է տեղի ունեցել դիրքորոշումների, եւ չնայած նրան, որ այո, մենք կարծիք հայտնել ենք, որ այս գործը պետք է դրամբացության պայմաններում քննարկի, բայց հիմա դատախազությունում քննարկումը տեղի ունեցել, եւ մենք որոշել ենք, որ քանի որ նրանք հասարակական հնչեղություն ունեցող գործեր են, այս ապօրինի ծախում ունեցող գույքի եւ այլն, ապա մենք պետք է դրամբացության պայմաններում սա քննարկենք։ Եվ սա ինչու է արվում, որ այն հասարակությանը, սոված հասարակությանը, որոնք որ սոված են, իրանց ասեն, բայց տեսեք, մենք խլում ենք, այդպես էլ հիմա դրամբացանում ենք եւ հրապարակում ենք գույքեր, այ անձունի այսքան գույք, մենք խլում ենք այս գույքը։ Երբ որ հարց է բարձրացում, որ ասում ենք, գիտե՞ք, որ դուք փաստաթղթեր ունեք, այս մարդը երևի է բացառիկ անձանցից մեկն է, ով ունի փաստաթղթեր, եւ այդ փաստաթղթերով հիմնավորված է, որ գույքը ձեռքի բերվել օրինակ անձնակազմով, ասում ենք, ահա ճիշտ է, այս փաստաթղթերը կան, բայց մենք դրանք չենք առնում եւ հարցը շարունակում ենք պնդել։ Այսինքն հասկացանք, չէ՞, ինչ է արվում, այսինքն սա խնդիրը նա չի, թե տանձը ով է, ինչ է անում, ինչ է տանձի կամ իր գույքը, ասենք ինչ ծավալի գույք կա այնտեղ։ Կարևորը, որ հասարակությանը մենք շոու ենք անում, եւ դրա ասումը դատարանում պատկերացնում եք դատական միստին, որ մենք հասարակությանը պետք է ցույց տանք այս գործերը։
իսկ ես հասարակության ներաշխանի հիվանդացել է ցավոք սրտի, ես ցավով եմ դարձնում, որովհետև խոսում եմ իմ ազգի մասին, որ չէի ուզենա կյանքում որ դրա մասին խոսել, չեն հասկանում, որ եթե մենք եկանք հասանք այն իրավիճակի, որ ապօրինությունները այսպես ձնագնդիով շարունակվում են, վաղթակել են նաև իրենց դուռը և ասել են ինձ, դե հիմա արդեն սա քո հարևանների գույքերը տարան, հիմա արի դու հիմնավորի, որ դու օրինական կարգով ես ձեռք բերել այդ գույքը։ Ուրեմն ապօրինությունները, որ կատարվում են քո հարևանի հետ, այսօր կատարվելու են քո հետ։ Այդ ժամանակ իրանք իհարկե բորբոքվել են, ինչպես մենք տեսանք, հա, ինչու կան, որ փակում էին բան, այդ տեսանք, չէ՞ ինչ էր կատարում, այդ ժամանակ միննա իրանք ասում են, բայց մենք քեզ ընտրել ենք և այլն, բայց ինչ չես անում մեր հետ։ Դա ամենամեղն է արված, այս ալիքը շարունակվելու է, և այս ձնագնդին են աչքերը պտտվելու է, որ այլևս բոլորին, մենք մեր աչքի առաջ ունենք, չէ՞, անձի, ովքեր կամակատարներ են եղել, այսինքն դակել են այդ բոլոր դրած միջնորդություններ և համատարած կալանքներ են տվել, հիմա իրենք կալանավորված են, չէ՞, այսինքն մենք այդ դեպքերն ունենք մեր աչքի առաջ։ Մինչ հասարակությունը դա չի տեսնում, որ վաղը այս ամեն ինչը նաև դառնալու է իրեն։ Եվ որ ինքը այսօր սոված է, և այսօր, որ ինքը կորցնում է իր հայրենիքը, այսօր, որ իր հարևանն է իր երեխուն կորցնելու, վաղը ինքը իր երեխուն է կորցնելու, իր տունն է կորցնելու, վաղը այս իրավական համակարգի փլուզումը հանգեցնելու է նաև լրջագույն, վատագույն հետևանքներից նաև իր համար։ Այստեղ այս սրա հետ կապված մի այսպիսի հարց ունեմ, տեսեք, սովորաբար հասարակություններին այսպես ասեմ, հասարակության ցասումը, հասարակության վերաբերմունքը գեներացնում են էլիտաները։ Ինչ վերաբերում է իրավական գործընթացներին, ըստ էության դա պետք է անեն իրավական համայնքները։ Տեսեք, ես այսօր այդ երկու փաստաբանների նկատմամբ բռնության հետ կապված վերջապես տեսա, որ փաստաբանների պալատը ինչ-որ կերպ արձագանքել է։ Այսինքն, եթե չեն լինում դրվագային դեպքեր, փաստաբանների պալատը որպես փաստաբանական, այսպես համայնքը ներկայացնող կառույց ոչ միշտ է արձագանքում կամ ոչ միշտ է այսպես ահազանգում այն խնդիրների վերաբերյալ, որոնք որ կան իրավական համայնքում։ Մյուսը դատավորների մասին է, դատավոր Փիլոսյանի հետ կապված եզակի արձագանքներ եղան հենց դատավորների համայնքից, ընդ որում ոչ թե անձին վերաբերող, ճիշտ է պարոն Մելիքյանը նշում, այլ հենց երևույթին վերաբերող, որովհետև այսօր մեր դատավորների 99%-ը նույնքան ծանրաբեռնված է, և 99%-ի մոտ միգուցե մի քիչ չափազանցում են, բայց նույնքան ուրեմն դեպքեր են լինում, գործեր են լինում, երբ խախտում են ժամկետները, չեն հասցնում և այլն։ Բայց երբ չկա դատավորների միության արձագանք, որը որ կարծես թե պետք է այս առումով լիներ առաջնամարտիկը, երբ չկա համայնքի կողմից անընդհատ նախազգուշացումները և այլը, իսկ երբ որ անհատական է լինում, ռեպրեսիվ գործիքներ են կիրառում, հասարակությունը մեխանիկորեն դառնում է այդպիսին, մեխանիկորեն չի գիտակցում, որ վաղը իր դուրն է թակելու այդ խնդիրը։ Այ մենք ունենք այդ խնդիրը գեներացնելու հասարակության ուրեմն մոտ տեսակետները և բերելու նաև հասարակությանը, հասցնելու է, որ մենք այսօր ապրում ենք իրավական տերրորի պայմաններում։ Այ նայեք, հենց դա է խնդիրը, որ կարծես թե ինչ-որ անհատներ են միայն խոսում դրա մասին, և դրա համար ես ասում եմ, որ չգիտես ինչու, ես արդեն հասկանում եմ, որ մեր հասարակության բավականին լայն զանգվածներն են, որ հիվանդ են, էլի, այսինքն իրենք չեն կարողանում դա գիտակցել։ Եվ ցավոք սրտի են առողջ մասանել, արդեն հիասթափությունը հասել է նրա, որ այլևս նրանք էլ խոսել չեն ուզում։ Օրինակ նույն Փիլոսյանի դեպքով, այո, արձագանքներ շատ քիչ եղան, բայց շատ քիչ, և սա հանգեցնեց նաև նրան, օրինակ նույն Աշկարյանը խոսեց, եթե խոսեն, համայնքը խոսեց, չեն կարող, չէ՞, բոլոր դատավորներին ասեին, որ ընկերներ, հիմա մենք ձեր բոլորի լիազորությունները դադարեցնում ենք, արդեն այո, բայց այս նույն դեպքով նույն Նաիրա Հովսեփյանը, որը ինքը ուշացնում է դատական ակտերը, ես դրա մասին բարձրաձայնել եմ, ինքը իրան իրավունք է վերապահում, դադարեցնի մյուս դատավորի լիազորությունները, ասելով, որ դա ընդունելի է, բայց ինչու ես դու դա խանդամ, դու ինչի ես ընդհանրապես այդտեղ նստած, եթե դու էլ նույն բանը անում ես, չէ՞,
Եվ դա օբյեկտիվ է, այսինքն պետությունը իր չէր կատարում իր պարտավորությունները, այսինքն չէր կարողանում ապահովել այդ ցան, որպեսզի այդպիսի ցանրաբեռ նվաճություն չլինի, եւ իր գործողությունների, այսինքն անգործության հետևանքով ինքը պատժում այն դատավորին, որը փորձում է այդ իրավիճակում աշխատել։ Եվ այստեղ նաև այդ արժեհամակարգերի հետ կապված նաև մի բան ասենք, որ նաև ինչա կատարվում, լավագույն դատավորներին կամ հեռացնում են, կամ իրենք հեռանում են։ Ես սրտի ցավով պետք է ասեմ Ազարյանի հեռանալը դատական համակարգից, որտեղ լավագույն դատավորներից մեկն է։ Այսինքն, եւ հիմա համալրում են դատավորներով անձանց, ովքեր նույնիսկ բազային կրթություն չունեն իրավաբանական։ Այդպիսի բան ժամանակին դուք կարող եք պատկերացնել։ Իսկ դուք կարող եք պատկերացնել այդ դատավորը, որը հիմա նշանակվել է, որը ծարական գիտելիքներ նույնիսկ չունի, հա, իրավաբանական կրթություն չունի, կարող է շատ լավ մարդ է ինքը, բայց ինքը չունի իրավաբանական կրթություն բազային։ Ինքը դառնում է դատավոր, նա խոսելու է, նա բարձրաձայնելու է, ոչ, այսինքն հիմա մեզ ինչ ա պետք։ Այդպիսիք համայնքում երբազատում են այն դատավորներից, որոնք կարող էին խնդիրների մասին բարձրաձայնել, եւ վերում են մարդկանց, ովքեր հլուհնազան պիտի ծառայեն, որովհետեւ իրենք շատ լավ հասկանում են, որ իրենք չեն կարող բարձրաձայնել դրա մասին։ Ավելին ասեմ, տեսեք նույն դատական համակարգում, չէ՞, մենք ինչ տեսանք, տարի ու կես մոտ գործել են դատավորները, որոնց մենք ասում ենք կալանք տվող դատարաններ, որովհետև այդ միջդատական լայութի այդ դատարաններն էին, որոնք արդեն իսկականից ոչ թե կալանք քննող էին, այլ կալանք տվողներ էին դառել, եւ իրենք այդ պատվերը շատ հնու հնազանդ կատարում էին, նույնիսկ իրենց գործընկեր դատավորին կալանավորեցին, որը այժմ արդարացվեց արդեն, որովհետև կար այդպիսի պատվեր։ Եվ հիմա տեսեք ինչ պարզվեց վերջում, իրանք ասցին, որ չէ, այս դատարան այլևս չի պիտի գործի։ Իսկ այդ դատավորները պետք է գնան արտահայտության ակադեմիա նորից սովորելու։ Հիմա նայեք, տարիներ առաջ այսպիսի բան ուղղակի պատկերացնել անհնար էր, որովհետև այդ ժամանակահատվածում այդ բոլոր դատավորների կայացած դատական ակտերը դրվում են հարվածի տակ, այսինքն ինքը չունի տարական գիտելիքներ, որպեսի դատավոր աշխատի, հիմա իրանք ընդունում են, ասեն դու հիմա կգնաս, այնտեղ կսովորես, որ դատավոր կարողանաս աշխատել, բայց ինքը մարդկանց կյանքերի հետ է խաղաց։ Իսկ հիմա դրա մասին ինչ-որ մեկը խոսում է, ոչ, որտեղ մեզ բոլորիս սովորեցրեցին համակերպվել ամեն ինչի հետ, եւ այդ որ նաեւ տարբեր համայնքներում արդեն խոսողներն են պակասել, նաեւ գալիս է դրանից, որտեղ նույնիսկ են մարդիկ, որոնք ժամանակին կարող էին խոսել, այլևս լռում են, շատ սխալ են անում, բայց ցավոք սրտի դա այդպես է։ Սահակյան,